Բարի երեկո ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ես Արմեն Բարսեղյանն եմ, եթերում է տեսակետ հաղորդաշարը, ինչպես միշտ լայվ է, առիթ կունենանք ձեր զանգերին անդրադառնալ, և իհարկե այսօր բոլորս էլ հասկանում ենք, ամենաթեժ թեմաներից մեկը դա ամուսարի հարցն է, և դրա հետ կապված բոլոր այն գործողությունները, որոնք կատարվում են Հայաստանում, իսկ ինչ է կատարվում ամուսարի շուրջ, կրքերը չեն հանդարտվում և չեն էլ հանդարտվի, մինչև այս հարցը չլուծվի իր տրամաբանական աղբյուրի մեջ։ Իսկ որն է այդ տրամաբանական աղբյուրը, փորձենք այսօր վերլուծել։ Այս օրերին բոլոր մասնագետները, քիմիկոսներ եւ այլն լծվել են բացատրելու, ապացուցելու, որ ամուսարի հանքի շահագործումը դա կործանարար է Հայաստանի ընդերքի համար և ամբողջ Հայաստանի համար, որտև երբ որ ասում ենք Հայաստան, դա ներառում է մեր ջերային ռեսուրսները, Սևան, Կեչուտի ջրամբար, Արփասևան եւ այլն։ Եվ շատ հատկանշական է, որ այդ կոչերը արդեն հնչում են անգամ ԿՊ կուսակցության միջից։ Դրա մասին արտահայտվել է պարոն Ցոլյանը, պատգամավոր ԿՊ-ից, որը համարում է, որ անընդունելի է, որ ամուսարը շահագործվի։ Այս առումով, այն որ ասում ենք կուսակցության մեջ պետք է հեղափոխություն կատարվի, հենց այնպես չենք ասում, բայց չենք ասում, որ այս ձևով լինի, ինչու, որովհետև անդրադառնանք մի քանի, այսպես ասենք, իրար հակասող հայտարարությունների, մի թևը մի քանի հոգի են դրանք դեռ, ովքեր անհամաձայնություններ իրենց հայտնում Կեչուտի ամուսարի շահագործման հետ, և հիմնականում վերնախավը ԿՊ-ի, այսինքն Ալեն Սիմոնյան, Ռուբիկ Ռուբինյան և Ավինյանը, նրանք հանդես են գալիս այնպիսի հայտարարություններով, որ ուղղակի զարմանք են պատճառում, որ այս մարդիկ ժողովրդի ԿՎ են ստացել և հայտնվել են այսօր իշխանության, այսպես ասած, գագաթնակետում։ Ուրեմն այսպես, ինչ է ասում Ալեն Սիմոնյանը, նա այդ ժողովրդի պահանջը, որը սա համազգային պահանջ է, որ հանրաքվե անցկացվի, և ուղղակի հիշեցնում են բոլորը, որ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության և հայտարարեց, որ բոլոր համապետական ազգային հարցերը կլուծվեն հանրաքվեի միջոցով, և այսօր Ալեն Սիմոնյանը հայտարարում է, որ այս հարցը այն հարցը չի, այն կարևոր հարցերից չի, որ կարիք կա անցկացնել հանրաքվե։ Սա անհետեցությունների շարքից առաջինը։ Երկրորդ անհետեցությունների շարքից նա է, որ Ռուբիկ Ռուբինյան կոչեցյալը, այսպես է արտահայտվում, որ իշխանությունը չի կարող բոլորի համար լավ որոշում կայացնել։ Այսինքն, եկեք այստեղ մի փոքր վերլուծենք, թե այս իշխանությունը ինչպես հայտնվեց իշխանության։ իշխանությունը հայտնվեց ժողովրդի աջակցությամբ, ինքը Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ երկրի տերը ժողովուրդն է, և ժողովուրդն է որոշողը, ինչ պետք է լինի։ Բայց ստացվում է այնպես, որ այս մարդիկ եկան իշխանության, և նրանք այլևս էլ չեն լսում ժողովրդի ձայնը, և նրանք են որոշում, ինչ որոշումներ կայացնեն առանց ժողովրդի ձայնը լսելու։ իսկ ինչ է ասում ժողովուրդը։ Իհարկե, Էլարդը ժողովրդի մեջ չի մտնում, դա լիբանանյան, այսպես ասած, փորձագիտական կազմակերպություն է, ոչ էլ միջազգային ճանաչում ունեցող, սակայն այն մարդիկ, որ ովքեր արդեն իսկ ծանոթացել են այդ եզրակացության հետ, հատ առ հատ այդ բոլոր հարցերը սոցցանցերում կան, կարող ծանոթանալ, յուրաքանչյուր հարցի վերաբերյալ տվել են բացասական եզրակացություն, ինչը փաստում է և Վարազդատ Կարապետյանը, ևս ԿՊ կուսակցությունից, որը ևս դեմ է ամուսարի շահագործմանը, որը շեշտում է, որ դա կործանարար է Հայաստանի համար, ուրեմ ասում է, որ ավելի շատ այդ եզրակացության մեջ ավելի շատ բացասական կետեր են, քան ստե դրական։ Եվ այս ֆոնի վրա մենք տեսնում ենք, որ այսօր Նիկոլ Փաշինյանը կանչել էր կառավարության նիստի ժամանակ, բարձրացրել էր ամուսարի հարցը, որոշելով, որ այս հարցը պետք է լուծվի դրական Լիդիանի համար, վերջում, այսպես ասած, այդ տարածքը
բնապահպանության, չգիտեմ, այդ տարածքի ղեկավար արդեն ազգանուն էլ դրա մոռացա, Էրիկ Գրիգորյանը կանչում է Իրան եւ ասում է՝ լավ, վերջի անգամ տար մի հատ էլ ստուգի, տեսնենք իրականում այդտեղ խախտումներ կան թե ոչ։ Ինչ է ստացվում այստեղ, մի փակ շղթա է ստացվում, այսինքն նախ եւ առաջ Էլարտ ընկերությունը վարձվում է, որ ստուգի Ամուլսարի, այդ Լիդյան ընկերության գրած այդ փաստաթուղթը, թե ինչպես են նրանք աշխատելու, և տալիս են բացասական եզրակացություն։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ պատճառ չկա, որ Ամուլսարը չշահագործվի։ Դրանից հետո, այսպես ասած, աչքա փչոցի է գնում, աչփակոցի է գնում, իբր դեռ մտածում են, նրանք կմտածեն, կուսումնասիրեն, բայց չեն հրավիրում իրական մասնագետների, միջազգային փորձագետների, որոնք արդեն իսկ այդ փորձագիտությունը անցկացրել են Ամուլսարում, իրենց եզրակացությունը տվել են, որ դա անհնարին է, որ այդ պոչամբարը աշխատի, այդ հանքը աշխատի, և բերել են բազմաթիվ փաստարկներ։ Անգամ ամենաանգրագետ մարդու համար պարզ է, որ տեսեք, ասում են, հանք արդյունաբերությունը պետք է Հայաստանում զարգանա, չպետք է զարգանա։ Նիկոլ Փաշինյանը ինքը ասաց, որ վերցնում են ուղղություններ բարձր տեխնոլոգիաների եւ այլն հայկական միտքը աշխատացնելու, կանաչ էներգիա օգտագործելը եւ այլն, հետո պարզվում է, որ հանքարդյունաբերությունը պետք է աշխատի, որովհետեւ դա Հայաստանի տնտեսությունն է զարգացնում, ինչի մասին այսօր նստած բարբաճում էր, այո, այդ բառն եմ օգտագործում, բարբաճում էր պարոն Ավինյանը, ասելով, թե նա նստած էր եւ ասում էր, թե ինչ օգուտներ կստանա Հայաստանը, եթե Լիդյանը շահագործի այդ Ամուլսարը։ Բայց բացարձակ ոչ մի նախադասություն, ոչ մի բառ չասեց, թե ինչ վնասներ կունենա Հայաստանը այդ հանքը շահագործելու դեպքում։ Դրա մասին բացարձակ խոսք չկար։ Այսինքն մարդկանց ավելի շատ հետաքրում է տնտեսական օգուտները, քան թե այն վնասները, որը կպատճառվի Հայաստանին։ Իսկ ինչ վնասների մասին է խոսքը գնում։ Ուրեմն չի կարելի համեմատություն տանել նույն զոդի, նույն այլ հանքավայրերի հետ, որտեղ նրանք գտնվում են հարթավայրերում։ Սա ամենավտանգավոր հանքավայրը կլինի, որովհետև նա գտնվում է սարի վրա, եթե որոշ մարդիկ չեն պատկերացնում ինչ է դա, եւ այդ Էլարդի եզրակացությունների մեջ կա, որ դա ամենավտանգավորն է, քանի որ 3000 մետրի վրա է գտնվում բարձրությունը այդ սարի։ Ուրեմ այն բոլոր եզրակացությունները, որ դրենաժները կլինեն անվտանգ, չեն վտանգ չի, ասենք, որոտանի համար կամ Սևանի համար, բերում են բոլոր փաստարկները նախ եւ առաջ։ Ուրեմ ձեզ մի տեղեկություն, քարտեզը վերցրեք, նայեք, այդ սարը նստած է հենց Արփա Սևան թունելի վրա, պատկերացնում եք, ուղակի այդ սարը նստած է Արփա Սևան թունելի վրա, եւ այդ բոլոր ջրերը, որ պետք է օգտագործվեն, հոսելու են Արփա գետի միջոցով դեպի Սևանա լիճ։ Խոսքը գնում է տարեկան 100 միլիոն ամոնիակ տրաքացնելու մասին։ Ուրեմն 10 տարվա ընթացքում պատրաստվում են այնտեղ պայթուցիկ այդ նյութից օգտագործել 2 միլիոն տոննա։ Դուք, չգիտեմ, այդ պատկերացնում եք թե ոչ։ Եվ ինչ որ մեկը կարող է ապացուցել, որ գոնե այդ պայթունների դեպքում այդ ստորգետնյա գետերը չեն խառնվի իրար, եւ այդ դրենաժային, այդ թույնավոր ցիանիդը, որը խոսքը գնում է 10000 տոննայի մասին, չի լցվի այդ ջրերի մեջ։ Եվ երբ որ ուսումնասիրում ես այդ բոլոր եզրակացությունները, Էլարդի հենց գրված, այնտեղ այդ բոլոր հարցերով գրված են բացասական եզրակացություններ։ Այստեղ ուղղակի հարց է առաջանում. ի՞նչն է պատճառը, որ այսօրվա իշխանությունները, հանդինս Նիկոլ Փաշինյանի, այդպես, ոնց ասած, մխրճվել են այդ սարի մեջ, և նրանք ուզում են, որ այս հանքը բացվի։ Այստեղ մենք տեսնում ենք, որ ժողովրդավարությունից հետընթաց է ապրում այսօրվա թավշյա հեղափոխականները այն առումով, ինչի մասին մենք խոսացինք երկու օր առաջ, ասելով, որ դարպասները բաց էր Բաղրամյան 26-ի, բոլոր քննարկումները առաջ լուսաբանվում էին, բոլոր լրատվամիջոցները կային, թափանցիկ ամեն ինչ արվում էր, այս անգամ դռնփակ այդ խորհրդակցությունը բնապահպանների հետ, ջերմուկցիների հետ անցկացվեց դռնփակ, ոչ մի լրատվամիջոց չկար,
Բաղրամյան 26-ի դռները փակվեցին, մի քանի տասնյակ ցուցարարներ էին ընդամենը այդտեղ, մնապահպաններ, իրանց դեմ բերվեց հազարից ավելի ոստիկաններ, հանձինս կարմիր բերետավորների, ծեծ ու ջարդով իրենց տարան, և ինչ է կատարվում այսօր, կատարվում է այն, որ կանչում են ԱԱՑ հարցաքննության այն մարդուն, որը քաղաքագետ է, խոսքը գնում է Հայկ Մարտիրոսյանի մասին և Արտուր Գրիգորյանի մասին, Հայկ Մարտիրոսյան և Արտուր Գրիգորյան, Հայկ Մարտիրոսյանը քաղաքագետ դոկտոր է, նա չի հարում ոչ մի տեսակի կուսակցության, նա բնակվում է Նյու Յորքում, Արտուր Գրիգորյանը այն մարդկանցից է, ովքեր այդ շրջակա միջավայրի տեսուչներից մեկն եղել կառավարության մեջ, որին անցած տարի Նիկոլ Փաշինյանը գտնվելով Դավոսում իրեն աշխատանքից ազատել տվեց և անհարիր մի հաղորդագրություն երեկ տարածեց Նիկոլ Փաշինյանը, որ այս մարդիկ, այն մարդիկ են մեկը, այսինքն Հայկ Մարտիրոսյանը, այն մարդ է, որ աղիորղոր ժամանակին պաշտոն էր Իրանից ուզում չտվեց, նա վրընդեց Իրան այսպիսի բարեր օգտագործելով, իսկ Արտուր Գրիգորյանն էլ ոչ կոմպետենտ կադրերից է, որը հայտարարեց այդ ոլորտը, այդ պատճառով նա իրեն աշխատանքից ազատեց։ Իսկ տեսնենք, ում իրանց փոխարեն նշանակեց։ Նշանակեց Էրիկ Գրիգորյանին, որը բոլոր ժամանակներում եղել է իշխանամետ, եղել է Կարեն Կարապետյանի աշխատանքային կազմի մեջ, և այս այն ազնվորությունն է, որ ընդամենը մի 2-3 շաբաթ առաջ մենք առագիլների հարցը բարձրացրեցինք, և ասեցինք, որ սա պետական մակարդակի հարց է պետք է լուծվի, այդ Էրիկ Գրիգորյան կոչեցյալը անգամ չբարեհաճեց անձամբ ներկայանալ այդ տարածք և աջակցություն ցուցաբերել այն բոլոր մարդկանց, ովքեր անվճար հիմունքներով, այսինքն կամավորները գալիս էին և օգնում էին այդ առագիլներին փրկել։ Ցավով, իհարկե միջալոց նշեմ, այդ առագիլներից մոտ 100-ը արդեն անկում են ապրել, հենց պետության անգործության պատճառով, և այստեղ այս համեմատությունն է գնում Արտուր Գրիգորյանը, որը ժամանակին հարց էր բարձրացրել Սևանի մասին, չարաշահումներ էր գտել նույն Ղափանի այդ մոլիբդենային գործարանում, խոսքը գնում է 40 միլիոն, չեմ հիշում դրամի թե դոլարի մասին, այդ պատճառով էլ հենց նրան գործից հանեցին, և այս երկու մարդկանց մասին նա խոսում է, որ նրանք ոչ կոմպետենտ են, բայց ինչու՞մն է հարցը, հարցը նրանում է, որ նրանք ընդհանրապես արտահայտվել են, որ այս գործարքում նրանք պատկերացնում են, որ կարող է լինի կոռուպցիոն ռիսկեր։ Այն ինչ որ ես էլ եմ ժամանակին ասել, այսինքն ուրեմն եթե ես էլ Հայաստանում ապրեի, այդ հայտարարությունը կասկածանքը ընդհանրապես կասկածը հայտնելու համար ինձ էլ կկանչեին ԱԱՑ-ը։ Ուրեմն իրանց կանչում են դրա համար և պահանջում են փաստեր, ձայնագրություն, որ եթե նրանք ասում են, որ կոռուպցիոն է եղել, ուրեմն պետք է այդ փաստերը ներկայացնենք։ Եվ հակափաստարկ է բերվել այդ երկու անձնավորությունների կողմից շատ տեղին ասելով, պարոն Փաշինյան, դուք էլ ժամանակին ասում եք, որ օդից կախված լուրերում Գագիկ Խաչատրյանը կոռուպցիոներ է, Սերժիկ Սարգսյանը այսինչն է անում, կամ այնինչը Սաշիկ Սարգսյանը 50-50 է անում, բոլորին մեղադրում եք կոռուպցիայի մեջ, բայց մենք երբևէ չտեսանք, որ ԱԱՑ-ն կանչի ձեզ և պահանջի, որ դուք որևէ տվյալ կամ ձայնագրություն իրենց հատկացնեք այդ զրպարտության համար, որը հնչում էր հենց ազգային ժողովի ամբիոնից։ Այստեղ ես տեսնում եմ արդեն, որ ռեպրեսիվ գործողություններ են սկսվում բնապահպանների հանդեպ, և սա անթույլատրելի, այսինքն մենք հետքայլ ենք ապրում ժողովրդավարությունից, որը հրճակվել էր հենց հեղափոխության ակունքներում։ Իհարկե ես կարծում եմ, որ սա անթույլատրելի է։ Բոլոր տվյալները կան, որ այս հարցը ուզում են անցկացնեն, այո, այն կասկածները, որ կային, որ այս հարցը կապված է նախկին իշխանությունների հետ, որ նրանք ինչ-որ գումար են վերցրել, այսօր դա մի փոքր տվյալ հայտնվեց, որ Արծվիկ Մինասյանը, այն ժամանակվա բնապահպանության նախարար, այսօր խոստովանում է, որ Լիդիանից նրանք ստացել են 5.700.000 դոլար, բայց դա առիթ չի, որ նրանք կաշկանդված լինեն որևէ հարցում Լիդիանի հետ։
Սա ես կարծում եմ անհետետության սերիալներից է։ Սա խոսքը գնում է ուրեմ, չգիտեմ, դա նվիրատվություն են համարում թե ինչ, իբր բնապահպանության համար են դա նվիրաբերել Լիդիանը, բայց սա հենց հաղորդագրություն է կոռուպցիայի մասին։ Եվ ասում են, որ սա այն հարցը չի, որ մենք կաշկանդված լինենք ինչ որ որոշում կայացնելու։ Խոսքը գնում է Բուլկի Արամի մասին, որը 14 միլիոն արդեն հոտվածով իրեն որոնման մեջ է, այսան մարդիկ են, ովքեր այդ տարիներին դարձան միլիոնատերներ եւ արդեն պարզ է դառնում ինչի վրա, հենց այդ հանքերը բացելու համար, այդ լիցենզիաները ծախելու համար յուրաքանչյուրը դարձան միլիոնատերներ։ Իհարկե, ան մեկը անձնական իր գրպանը չի դրել, այն համակարգը, որը ստեղծված էր Հայաստանում, այդ գումարը բաժանվում էր այդ կլանի միջև, եւ մինչև հիմա այդ պրակտիկան շարունակվում է, որովհետեւ այդ համակարգը դեռ 80-ից ավել տոկոսը գտնվում է այսօրվա իշխանությունների մեջ։ Եվ այստեղ է, որ ասում ենք, բոլորը զարմանում են, ինչու այդ թալանչիները, որոնց մատնանշում էր Նիկոլ Փաշինյանը, հանձինը Սերժիկ Սարգսյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի, ինչու նրանք չեն ձերբակալվում, ինչու իրենց հանդեպ որևէ քրեական գործ չի հարուցվում։ Այսօր պարզ է դառնում, որ ինչի համար, գոնե ինձ համար դա պարզ է դառնում, որովհետև այն իրավիճակը, որը ստեղծվել է Հայաստանում, կարելի է բնութագրել այսպես. ժողովրդը բաժանված է 4 մասի։ Մի մասը դա այն պիցա ուտողներն են, ինչպես ասած, Ռոբերտ Քոչարյանի, Սերժիկ Սարգսյանի աջակիցներն են, ՀՀԿ-ականներն, այսինքն մնացորդները, որոնց իդեպ նա չմերժեց, նրանք գոյություն ունեն, նրանք հողորտում են մինչև հիմա, ուժ են հավաքվում նորից գալ իշխանության։ Երկրորդ մասը այն մասն է, որը անվերապահորեն հավատում է Նիկոլ Փաշինյանին, երթվում են իր անունով, արդեն մնում է աստծո նկարը հանեն, իր նկարը դնեն։ Երրորդ բաժանված մասան, այն անտարբեր մասան է, որ բոլոր ժամանակներում երբեք էլ իրանց ոչ մի բան չի հետաքրքրել, եւ այն չորրորդ մի մասն է, որը այսօր ուղեղը աշխատացնում է, վերլուսականը կատարում է, իրականությունը տեսնում է ինչ է կատարվում, եւ նրանք գոնե առնվազն այսօր քայլեր են ձեռնարկում, գոնե փրկել ամուլ սարը։ Փրկելով ամուլ սարը փրկում են Հայաստանի ապագան։ Այս իրավիճակն է ստեղծվել այսօր ամբողջ հայության մեջ, եւ անգամ Սփյուռքում էլ, այստեղ Սփյուռքում էլ կան, եւ այդ 4 մասաներից այստեղ Սփյուռքում էլ կա։ Դա շատ ցավալի է, եւ շարունակելով, որ ասում եմ, ինչի համար չեն ձերբակալում, ինձ պարզ դարձավ միայն չեն ձերբակալում միայն նրա համար, որ այդ Սերժիկի, այդ սերժական կլանը միշտ պահում են բոբոյի պես, որ ժողովրդին ասեն, եւ այն ինչ որ սոցիալցիում հայտնում է ելույթների պես, պատկերացրեք, հենց հիմա վերադառնանք 1 տարի առաջ, ինչից ենք մենք ազատվել։ Այո, իրանց պահում են մեզ բոբոյի պես վախացնելու համար, որ տեսեք, եթե մեզ հանգարց քարկոցեք կամ քննադատեք, մենք հանգարց գնանք, դուք նորից արժանանալու եք Սերժիկենց եւ Ռոբիկենց։ Որովհետև պարս հասկանալ է, եթե այդ բոլոր կլանը հավաքած լինեին, այսօր մատնացույց անելու բան չէր լինի, չեն կարող որևէ մեկով վախացնել, կլիներ արդարադատությունը կատարված, եւ դրանից հետո սխալ քայլեր անելը հնարավոր չէ լինի։ Բայց այսօր հնարավորություն ունեն միշտ մատնացույց անել, միշտ հետ նայել, ասել, տեսեք, այս րանք էին թալանչիները, եթե նրանք թալանչիներ էին, ինչու նրանք մինչև հիմա կալանքի տակ չեն։ Ինչու այդ հարցը Նիկոլ Փաշինյանը այս հենց նույն ամուլ սարի պատրվակով չի բարձրաձայնում այն անունները, ովքեր թաթախված են այս գործարքի մեջ։ Խոսքը գնում է Ամերիա բանկի մասին, որի բաժնետերից մեկը բոլորիդ հայտնի ճակերտավոր բարեգործ Ռուբեն Վարդանյանն է, Ավրորա կազմակերպության այդ տնօրենից մեկը։ Ինչ որ International Corporation բանկեր են այստեղ խառնված, նրանց անունները չի տրվում, ինչու դա չի արվում, ինչու է ժողովրդից կոծկվում, ինչ գործարք է թաքնված այս ամուլ սարի տակ, որովհետև այդ փորձագիտական բոլոր եզրակացությունները բերում են նրան, որ այդ ամուլ սարը երկրորդ ատոմային ռումբն է, որը թաքնված է այդ սարի տակ, եթե նա շահագործվի։
այս արհավիրքը անհնար է թույլ տալ, որ այդ սարը շահագործվի։ Բոլոր այն փաստարկները, որ աշխատատեղեր կլինեն եւ այլն, դա իհարկե բոլորս գիտենք ժամանակավոր են։ Լիդիան ընկերությունը այն փորձագետ, բարձր փորձագիտական մասնագիտությունը չունի, ուրիշ հանքեր շահագործած, որ ասի ամենաբարձր տեխնոլոգիայով ենք աշխատելու եւ դա անվնաս է, այն դեպքում, որ ընդամենը 3 կիլոմետրի վրա է սարը ջերմուկից, այսինքն այսօր խոսում է տնտեսական ինչ-որ հեղափոխության մասին, փոխարինում են ջերմուկի այն տնտեսական հնարավորությունները, առողջարար լինելու այդ հնարավորությունը ջերերը փոխում են լիդիանի թույնավոր այցիանիդի հետ, որը կբերի հայ ազգի կործանմանը, այսինքն հերթական արտագաղթի։ Արդեն եթե այդ հանքը շահագործվեց, ջերմուկի բնակիչները, պարզ բան է, նրանք կհեռանան այդ տարածաշրջանից։ Եվ շատ զարմանալու են այնտեղ այսօր ջերմուկում այդ առողջարարական կոմպլեքսներում հայտնվել են մեծ թվով ոստիկաններ։ Հարց է ծագում, ինչի համար են նրանք հայտնվել, վայոց զորից նրանց բերել, լսրել են, շրջագայում են այնտեղ այն վայրում, որտեղ մարդիկ ընդհանրապես բուժում են ստանում կամ հանգստանում են։ Ինչ գործ ունեն այդ մեծ թվով ոստիկանները։ Ինչ է պատրաստում է ուժային գործողություն, այսինքն բնապահպանների դեմ ուժ է գործադրվելու, նրանց ուժով հեռացնեն, որ ուժով այդ հանքը թալանվի։ Այստեղ տրամաբանություն չկա, ես ժողովրդավարության տրամաբանությունը չեմ հասկանում այն առումով, որ այսօրվա իշխանությունները, ովքեր եկան ժողովրդավարության հիմքերի վրա, նրանք ուզում են ճնշել ժողովրդին և սպասարկել ինչ-որ արտասահմանյան կորպորացիաների շահերը, ի վնաս Հայաստանի և Հայաստանի բնակչությանը։ Ես կուզենամ ձեզանից լսել և կխնդրեմ, շատ կխնդրեմ այն մարդկանց, ովքեր ուղակի, այսպես ասած, այն, որ ասի Քրիստոսի նկարը ուզում են փոխել այս բանով, իրանք թող զանգ չտան, որովհետև ես կոչ կանեմ, որ մարդիկ սայնց հետո իրենց ուղեղները աշխատացնեն, ինքնասիրություն ունենան, ոչ թե ասեն, մենք ընտրել ենք Նիկոլ Փաշինյանին, մենք իրան հավատում ենք, ինքը ինչ էլ անի, ճիշտ է, ինչպես մեկը գրել էր, ես եթե անգամ ցիանիդիս պետք է թույնավորենք, ես պատրաստ եմ թույնավորել հանուն Նիկոլ Փաշինյանի։ Սիրելիս, քեզ ոչ մեկ չի խանգարում, ցիանիդը պետ, ես կարող եմ ճարել բերել, մի սպասի մինչև ջերմուկը բացվի։ Այդ ելույթները վերջացնենք, եկեք սեփական ուղեղները աշխատենք, աշխատացնենք, անձնական, անձի պաշտամունքից հեռու մնանք, նայենք իրականությանը, ինչ է կատարվում և իրական աջակցություն ցույց տանք։ Նորից եմ ասում, եթե իրոք այնպիսի ճնշումներ են Նիկոլ Փաշինյանի վրա, որոնց նա չի կարող դիմակայել և մեր օգնությունը կա, մենք պատրաստ ենք իր կողքը կանգնել և իրեն կանգնել սատար, որ այդ ճնշումները չեզոքացնենք։ Հերիք է վախացնել, ես կոչ եմ անում այդ իշխանություններ, գոնե համատեղեք ձեր խոսքերը, Ավինյանն ասում է 2 միլիարդ տուգանքի մասին, Էրիկ Գրիգորյանը խոսում է 700 միլիոնի մասին, կողմնորոշվեք, ընկերներ, ինչ կան է վերջապես այդ տուգանքը, դուք հաշվարկել եք և ով է ձեզ ասել, որ պետք է պարտվեք։ Բոլոր այսօր փորձագետները, իրավաբանները փաստում են, որ այնտեղ հիմք չկա, որ օֆշորում գտնվող որևէ այսպիսի ընկերություն, որը խախտել է արդեն իսկ պայմանագիրը, մինչև 18 թվականի հուլիսը չի կատարել, հանքային աշխատանքներ չի սկսել, նրա լիցենզիան բոլոր հիմնքերը կան չեղյալ համարելու, սա երկրորդ փաստարկն է։ Եվ բացի նրանից, սա մեր ժողովրդի պահանջն է, ժողովրդը պատրաստ չէ թույնավորվելու դրանից հետո ավելի բարձր գին վճարի, որ քյանսրից բուժվեն, այդ տարածաշրջանը լքեն և այլն, և այլն հարցեր։ Ես կուզենայի ձեր կարծիքը լսել, բայց շատ կարճ, նորից եմ ասում, բացի ինձանից ոչ մեկ այստեղ եթերում հեռախոս չի վերցնում, միայն ես եմ, և երբ որ հեռախոսը վերցնում եք, իջեցրեք ձեր հեռուստացույցի ձայնը, գնացինք, լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Հալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Արմեն Բարսեղյանի հետ եմ։ Ախար, չեք լսում, նոր ասացի, բացի ինձանից ոչ մեկ հեռախոս չի վերցնում, լսում եմ ձեզ։ Ես ուղղակի… Ինչ։ Ձեր ձենը կորավ։ Ալես Սիմոնյան, Ավինյան, այս
սրանք ովքեր են, ովքեր են։ Այն մարդիկ են, ովքեր ժողովրդն իրանց ձեռքերի վրա բերեց նստեցեց այդ աթոռների վրա։ Ես եմ չեմ ճանաչում, ովքեր են դրանք։ Ալեն Սիմոնյանը հենց Ռուբեն Վարդանյանի հետ է կապված։ Ես Ամերիկայից եմ, Ամերիկայում եմ ապրում, բայց Հայաստանի բնակիչ եմ, ես երկրորդականություն եմ։ Ես այդ ծախողանոցը երազանք գիտեմ։ Շատ լավ։ Շնորհակալություն ձեզ։ Տեսեք, մի բան ասեմ, հա ձեզ։ Հարցը նրանում է, որ հեղափոխությունը երբ որ արվեց եւ այս թիմը եկավ, ժողովրդի մոտ այնպիսի մի տպավորություն ստացվեր, որ Նիկոլ Փաշինյան եւ իր շուրջը իրապես մարդիկ են։ Այո, մենք հավատացինք, որ Նիկոլ Փաշինյանը ազնիվ է, հայրենասեր է եւ այլն, եւ պատկերացրեցինք, որ իր կողքը բոլոր, ովքեր իր այդ քայլել են, իրապես մաքուր, ազնիվ մարդիկ են։ Այսօր պարզվում է, որ այնտեղ առանձին կլաներ են ստեղծված, Ավինյանը իր կլանը ունի, իր տենտեսական, ֆինանսական շահերն ունի, Արադ Միրզոյանն առանձին իրանն ունի, Ալեն Սիմոնյան, եւ տեսնում եք ԿՊ-ի մեջ անգամ կան մարդիկ, ովքեր ազնիվ են եւ նրանք պատրաստ են ծառայել ժողովրդին եւ նրանք ասում են, որ նրանք էթիկան են խախտում, այսինքն կուսակցական գաղափարից դուրս են գալիս Նիկոլ Փաշինյանի դեմ։ Իրենք դեմ են ամուսարը շահագործվի։ Այսինքն եկեք, որ ասում եմ, ավելի սթապ դիտենք, չպատկերացնենք, որ սա մի մոնոլիթ, այնպիսի մի կուսակցություն է, որ բոլորը մի գաղափար են, բոլորը ազնիվ են, գործ ունենք հայերի հետ։ Ասում են, չէ, իշխանությունը մարդուն փչացնում է, ուզում ես մարդուն ճանաչես, իշխանություն տուր, այդ ժամանակ կճանաչես։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո ձեզ։ Ասում են, ինձ մի հարց է հետաքրքիր։ Այս հիմքը, այս հանքի օգտագործման հիմքը դրել է նախագահը Արմեն Սարգսյանը։ Ահա։ Ինքն է ընդեղից բերել Լիդիան Արմենյան, հետ հիմա էլ Լոնդոնում է, մեծ կապեր ունի նրանց հետ, ինչի նրա անունը չի տրվում, ինչու ոչ մի մեղադրական խոսք չկա, կամ նրան ինչու պատասխանատվության չեք կանչում։ Հասկացած ես։ Ուրեմն գոնե ես Արմեն Սարգսյանի անունը հենց երկու շաբթի եմ տվել, ասել եմ, որ ինքը այդ խորհրդում եղել է 3 տարի, թե հիմա ով պետք է իրան պատասխանատվության կանչեմ, իհարկե ես չեմ, թող Հայաստանում մտածեն, իր անունը լավ էլ տրվել է։ Չգիտեմ ձեր հարցը այնքան էլ հասկանալի չէր։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Այո, լսում եմ։ Եթերում եք, լսում եմ ձեզ։ Բարի երեկո։ Ուրեմն մի հատ հարց ունեմ, էլի։ Քանդրեմ։ Ես բանը Նիկոլի Յոսեֆը դուսեցի բանը, այս նայեցին բանը, ես ուզում եմ բացարձակ ճշմարտության չի ամփոփած խաղը։ Որովհետև ամուսնալը հենց հին հրաբխային գոտի է։ Այդ պայթյունների դեպքում ներքին ճերքերն առաջացնում։ Ես ամբողջ ընդերքը այդ ջրերի հոսքերը ինքը չի կարող կոնտրոլանի, քան դիտեր ջուր կմտնի, կեղտը նկատի ունեմ այդ շատ իրավացի։ Հասկանում եք, ես այո, որ ասում եմ երկար շարժի դեպքում, մենակ ոչ, մենակ երկար շարժի դեպքում, դա շատ վտանգավոր բան է։ Ես ասացի, ինչի երկար շարժել պետք է, այդքան 2 միլիոն տոննա ամոնիակ պետքա տրակացնեն, դա էլի երկար շարժեք ուզում։ Դա ինձ էլ լավ երկար շարժ։ Շնորհակալություն, շատ ճիշտ դիտարկում եք անում։ Այս թվերը ինչ որ պետքա բացել, ժողովուրդը պետքա կանգնի միջև, վերջ սա նոր հեղափոխության սկիզբն է, իրավական հեղափոխության։ Շնորհակալություն ձեզ։ Տեսեք, մինչև հեռավսազանգերին անդրադառնամ, ձեր բոլոր այդ բացատրությունները գիտնականները տվել են, մասնագետները տվել են։ Այո, զարմանալի է, որ Նիկոլ Փաշինյանը այդ ինչ որ մեկը զանգտվեց այն անգամ ասեց 3 ժամ էր խոսացել, ոչ, խոսացել է 1 ժամ 27 րոպե, ես էլ եմ շատ ուշադիր լսել, եւ այդ ամբողջ ճարի ընթացքում չի երևաց, որ նա կարդացել է այս LRD-ի եզրակացությունը։ Այսօր, երբ որ իրականում ծանոթանում ենք LRD-ի այդ որոշման եզրակացության հետ, ասում եմ, ավելի շատ բացասական եզրակացություններ են, քան թե դրական։ Բայց Նիկոլ Փաշինյանը նստած ասում էր, որ 1 գրամ ռիսկ չկա եւ ռիսկերը կառավարել են։ Հենց այս բառը արդեն անհասկանալի է, ռիսկերը կառավարել են։ Ես մի օրինակ բերեմ, եթե 2 հոգի կանգնած վիճաբանում են իրար հետ, երրորդը գալիս է իրանց դեմը, իրանց մեջտեղը կանգնում է, նա կարող է չեզ օգնել այն ռիսկը, որ այդ երկուսից մեկը մեկը մյուսին չի խփի։ Չկա այդպիսի բան։
Նույն բանը, սա կոպիտ օրինակ բերես, շատ պրիմիտիվ, բայց նույն բանը այստեղ է։ Երբ որ խոսում ենք 2 միլիոն տոննա ամոնիակ պետք է տրակվի, այս ծառը նստած է Արփա Սևան թունելի վրա, եւ կա ձնհալեր, կա անձրևներ, որ մեկը կարող է երաշխավորի, որ այդ 10,000 տոննայից անգամ 10 կիլոգրամ, ասենք, այդ ցիանիդի շահիտնվի այդ լճերի մեջ, որը արդեն մահաբեր է 10 կիլոն։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Բարի երեկո ձեզ, պարոն Մարտիրոս։ Բարի երեկո ձեզ։ Ես չեք կարծում 2008 թվականի մարտի 1-ին Փաշինյանը ոչ թե կազմակերպիչ լինել, այլ եկեք, չէ, պատմություն չգնանք, հա, տեսեք, տեսեք, մենք այսօր Նիկոլ Փաշինյանի չենք քննարկում իր կենսագրությունը եւ այլն, մենք վերցնում ենք զուտ Երևանի մասին, որ 500 օկու դիմա, այս մարտը մի քանի 1000 զոր կա վերը, յանի այդ մարտքան սկոտրելու համար, եթե լիներ մարտի 1-ը, դու պատկերացնու՞ք ինչքան մարտք սպանվեին։ Ես ձեզ հասկացա։ Ինչպես մարտքանտեր, ինչպես են վերաբերում։ Ես ձեզ հասկացա, տեսեք։ Հասկացա ձեզ։ Տեսեք, ես հիմա նստած եմ այստեղ, ոչ թե նստել եմ կոչ եմ անում, թազա հեղափոխության, չգիտեմ ինչի։ Ես ձեզ տալիս եմ վերլուծականը, դուք ունեք ձեր ուղեղները, այսպես ասած, ոչ թե ուղակի ձեր ուղեղը տվել եք Նիկոլ Փաշինյանին, ինչ էլ ասեք, մենք ձեր հետ ենք, ինչպես ոնց ասելու մտնում ես, չգիտես, դա ֆեյքերն են, թե ովքեր են, Նիկոլ Փաշինյանն ինչ ասում է, ճիշտ ասում, ով իր անունին հանգարց, իր համար սխալ բան ասեց, իմ ընկերը չի, ընկերությունից կհանեմ, չգիտեմ, անհետեցություններ երթվում են արդեն իրանով, նորից եմ ասում, պաշտանմունք մի արեք, որովհետև վաղ հիասթափությունը շատ ավելի ցավալի կլինի ձեզ համար, քան թե այսօրվա այդ ուրախությունը, որ դուք ապրում եք, չտեսնելով ինչ է կատարվում ձեր շուրջը։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Բարև Արմեն ջան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն երազանց։ Ես 2 հարց ունեի։ Խնդրեմ։ Օրինակ, ինչու մեր ժողովուրդը միշտ ընդդրում է մարդկանց, եւ ճիշտ ընդդրություն չի անում, ասենք, Արամ Պապիա կամ Լևոն Շիրինյան, այս ազգային շատ լավ հարց եք տալիս։ Հիմա ասենք մի հարց կա, էլի, որ ասել Փաշինյանը, ասենք, հանգած որ մեր ժողովուրդը ասի, ցենտ կամ ամեն դամնեն, ես 10 րոպե չէ մնա։ Հələ դու մի հատ ժողովուրդը ասի, տենակ ինքը 10 րոպե չի մնալու, թոփորցի։ Չէ, արդեն տեսնում ենք, որ շնորհակալություն, շատ ճիշտ մեկնաբանություն, ձեր հարցին պատասխանեմ, ինչ են ընտրում ոչ Պապյանը եւ այլն։ Սիրելի ժողովուրդ, ուրեմն գոյությունի քաղ տեխնոլոգիա։ Եթե որևէ պետության պետք է ինչ-որ մեկին միտեղ նշանակում կատարել, դա մեծ process է, դրա վրա մեծ գումարներ են ծախսվում, սցենար է գրվում եւ դա արվում է։ Եվ ոչ բոլորին է հասու դա հասկանալ եւ ընկալել։ Ամեն ինչ չի, որ բնական ձևով է կատարվում։ Հիմա ես մեղք չեմ ուզում իմ վրա վերցնել, որ ասել, գիտես, իրոք դա տենց է եղել, բայց որ կիրառվել է քաղ տեխնոլոգիա, սկսված Քայլ Արշավից, Գյումրիից մինչև Երևան, երկը, հուհու, բուբու, այդ բոլոր ամեն ինչը մշակված է եղել, դա քաղ տեխնոլոգիայի շարքից է։ Ուրիշ հարց է, ինչու Պապյանին չընտրեցին, ինչու մյուսներին։ Գոնե ես դա միշտ դրա մասին բարձրաձայնում եմ եւ մատնանշում եմ, պարոն Փաշինյան, վռնդեք ձեր կողմից այդ բոլոր պնակալեզներին, բոլոր նախկին այդ իշխանավորներին, ես բազմիցս ասել եմ, որ այսօր այն թալանչիների որդիներն են գալիս։ Մի տվյալ եմ ձեզ տամ, այս թոհոբոհի մեջ պատկերացնում եք թոխմախի մահերի տղուն տալիս են նոր լիցենզիա հանք շահագործելու համար։ Ինչի մասին խոսանք։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Հալո։ Այո, այո։ Ես լրիվ պաշտպանում եմ ձեր տեսակետը։ Այո։ Բայց մյուս կողմը վերցնենք, երբ որ ժողովուրդը այդ եկամուտից զրկվի, ընդհանուր հանրապետությունը։ Որ եկամուտից։ Որ եկամուտից։ Այդ ոսկու հանքի եկամուտից։ Տեսեք, արդեն անհետ բան եք ասում։ Պետք է Շուրգան Փաշինյանին ասեն, թե անհետ բան եք ասում։ Չեմ այլ ուզում լսեմ ձեզ, կներեք, ինչի մասին է խոսքը։ Իրանք 4.5 միլիարդ պետք է տանեն, 480 միլիոն պետք է վճարեն բյուջե որպես հարկ։
Այն 10 տարվա կտրվածքով, այսինքն տարին 90 միլիոն դոլար են տալու։ Դու դա համարում ես մեծ փող, եւ դրա համար արժի ամբողջ մի տարածաշրջան թույնավորել, մարդիկ արտագաղթեն, բնությունը վերանա, այն տնտեսական կառույցները, որ ջրերը, բուժիչ, այդ ամեն ինչը կա վերանա, այդ 480 միլիոնի համար, որտեղ մենք ավելի շատ տարիներով, դարերով պետք է այնտեղ գումարներ վճարվի, ծախսվի, որ այդ տարածաշրջանը նորից վերակենդանացվի, եթե վերակենդանացվի։ Ինչի մասին եք խոսում։ Ինչ փողի մասին է խոսքը գնում։ Այստեղ խոսքը գնում է ազգային արժանապատվության մասին։ Ինչ որ կորպորացիաներ ուզում են գան, ինչպես մնացած այն բոլոր հանքերը, որ այսօր կան, թե Ռուսաստանի կողմից, թե Կանադայից, որոնք շահագործում են եւ ոչ միայն Հայաստանում, այլ Արցախում էլ, այդ ոսկին գնում է այնտեղ եւ Հայաստանին փշրանքներ է մնում։ Ինչ գումարների մասին եք խոսում։ Դա անհետեցություն է։ Եվ ոչ մեկ դրա դեմ այսօր քրեական գործ չի բացում, հետազոտեն թե իրականում ինչքան ոսկի է, ասենք, զոտում, հանվել, ուր է գնացել, ինչքան է հարկ վճարվել։ Քար լռություն է։ Անգած են 100 000 դրամ կաշառք տվողների, վերսողների հետևից են անգած։ Այն բոլոր թալանչիները նորից իրանց հանքերը աշխատացնում են, նույն Գագիկ Խաչատրյանը, նույն այն Գագիկ Այվազյանը, բոլոր այդ հանքատերերը, Աղվան Հովսեփյանը, բոլոր նրանք հանքատեր են, հենց նույն Ռոբերտ Քոչեյանը, որ այսօր դատի տակ է, մի քանի հանք ունի, իրանց հանքերին չեն կպնում։ Զարմանալի չի՞ ձեզ համար։ Մի հատ աչքներդ բացեք, ինչ եկամուտի մասին եք խոսում։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Այո, ողջունում եմ ձեր նախաձեռնությունը, որ բարձրաձայնում եք ֆոնդի հետ։ Ես կուզեի ավելի շատ խոսեի հիմա ինձ շատ հետաքրքիր է օրենքի շրջանակներում ինչպես կարելի է հակադարձ լինել, այսինքն խնդիրը լուծելի յոկուտ պետության, յոկուտ ժողովրդի։ Ես սկզբում ասեցի, երևի ուշադիր չեք եղել, նորից շեշտեմ ձեզ։ Բոլոր հիմքերը կան այդ ընկերությանը լիցենզիա է ձրկելու, որովհետև նրանց տրվել է ժամկետ 17 թվականից մինչև 18 թվականի հուլիսը հանքը շահագործել։ Նրանք այս մեկ տարվա ընթացքում իմիջալոց ճանապարհները բաց են եղել, դեռ բնապահպանները փակած չեն եղել, բոլոր հնարավորությունները ունեցել են։ Նրանք այդ ժամկետում հանքը չեն շահագործել, այսինքն լիցենզիան համարվում է ուժը կորցրած, կարելի է արդեն սկսել այդտեղից։ Երկրորդը, այն բոլոր եզրակացությունները, որը Լիդիանն է ներկայացրել, բոլորը խախտումներով են, դա երկրորդ փաստարկը։ Երրորդը, որ այս ընկերությունը գրանցված է օֆշորում, այս օֆշորային ընկերությունը իրավունք ունի դիմել արբիտրաժ, արբիտրաժային դատարան։ Անկամ եթե դիմի էլ, այդ դատարարությունը կտևի տարիներ։ Իսկ մենք ունենք փայլուն փաստաբաներ եւ այստեղ Սփյուռքում եւ Հայաստանում։ Էլ ի՞նչ փաստարկ բերեմ ձեզ, որ նրանք կարող են ազատվեն ուղղակի դրանից։ Ցանկությունը հարկավոր։ Ինչ հետաքրքրում է մեր կառավարությունը, մենք որպես պետություն, մեր օրենքների շրջանակներում լսում ենք։ Այո, այո, լսում եմ։ Մեր օրենքների ընդունակությունները թույլ են տալի, որ մենք պահանջենք եւ դրա տերը դառնանք, որ մեր հայ ժողովուրդը չի ուզում այս հարցը ստեղծել, հեչ կապ չունի այսօր։ Պատասխանեմ ձեզ, պատասխանեմ, երկար բարակ պատասխանեմ ձեզ, տեսեք։ Պատասխանեմ ձեզ, պատասխանեմ ձեզ, շնորհակալություն հարցի համար։ Ուրեմն մեր սահմանադրության մեջ հստակ գրված է, որ ընդերքը պատկանում է ժողովրդին։ Այսօր ժողովուրդը կոնկրետ ասում է ոչ։ Փասապուսեք, դվերցրեք, լիդիանեք, ի՞նչ եք, ռադներդ քաշեք, գնացեք։ Եվ դրա հետ մեկտեղ պահանջում ենք այն բոլոր հանքերը, որոնք միջև հիմա աշխատում են, բոլորը ստուգել իրենց վնասակարությունը, ովքեր վնասակար թափոններ է արտադրում, ստուգանք դնել կամ արգելել փակել այդ հանքերը։ Շատ պարզ հասարակ, դա գրված է սահմանադրության մեջ։ Էլ ի՞նչ օրենքի մասին եք ուզում խոսալ։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Միշտ զանգում եմ ձեզ, ի՞նչ մեկ դուք չգիտեմ, ի՞նչ մեկ թե չի անցյալ անգամ ես ձեզ հետ որ խոսեցի, ասեցի, որ շատ դժգոհ եմ Իրանից, չնայած շատ հարգում էի, ինքը արդեն հնացել է։ Գիտեք ինչի մասով ասեցի, չգիտեմ իմացաք թե չէ, ինքը արդեն
ոնց որ այն ոնց են ասում իս գրիազի քնյազի ոնց որ ինքը արդեն այդ ղեկը վերցրեց ձեռը ինքը զգաց որ ժողովուրդը իրան իր կողնայա սարքե անգամ իր չգիտեմ այդ vacation-ն ցույց տալիս չգիտեմ հայի ուրախանում ասեն լավ եկեք անձնականին չհարադարնանք դա մի հարց է մենք խոսում ենք պետականացչության մասին հա արմեն ջան ուզում եմ ասեմ որ այդ սաղ սուտ բաներ է, ինքը նույնն է, ինչ որ են մնացածները։ Անից որ մենք ինչքան էլ պայքարենք, ոչ մի բան էլ դուրս չգա։ Մեր ժողովուրդը, հայ ժողովուրդը, այն ժողովուրդն է, որ հազարամյակներով ծախել է, ծախվել է, դավաճանել է, այսա ու այնա։ Այդ է իմ ասում։ Շնորհակալություն։ Ժողովուրդ ջան, նորից եմ ուզում հիշեցնել, որ ժողովուրդն է իրանց ընտրել առաջի անգամ, ոչ Լևոնին են ընտրել, ոչ Ռոբերտին են ընտրել, ոչ Սերժիկին են ընտրել, նրան լեգիտիմ թագավորներ չեն եղել, դրա համար էլ ժողովրդին չեն ենթարկվել։ Ոչ լեգիտիմ նախագահի պետքա ժողովրդին լսի։ Նիկոլ Փաշինյանը ընտրվել է ժողովրդի ուղիղ ընտրությամբ, եւ նա պարտավոր է ժողովրդի ձայնը լսելու։ Ուղակի պարտավոր է։ Եվ այդ անհեթեթ հայտարարությունը, որ արել է Ալեն Սիմոնյանը, սա ի՞նչ հարց է, որ ժողովրդի հարակվեին դնենք, սա իրոք ձեր ասածի պես իս գրյազիվ կնյազի աթորին նստելուց արդեն մոռանում են այն խոստումները, ինչը տվել են այդ աթորին նստելուց առաջ։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Ալո։ Այո։ Արմեն ջան։ Այո։ Դուք շատ ճիշտ հաղորդում եք, վարում ես եմ ողջունքին անհանգստացնում։ Այդ բոլորը ճիշտ է, դա անում են հենց ոչ թե իմենը ոսկու հարցնա, այլ արձագաղթի հարցնա, ամբողջ Հայաստանը վեր են ասում հանքի, սա է խնդիրը, իսկ բանը Նիկոլը բերել է իր կողքը հավաքել է հինգ գործակալները, Սյամուշը, Խարաջանի տղան, բանը չի ծառայել, Այսօր բժշկության գծով նախարար է։ Նա ովա բոլոր Լևոնի ծած, Ռոբերտով, Սերժիկո բոլորի պիջակի փոշին հրանուշն է ծածկվել։ Եվ այսպես բոլորը այսօր պարլամենտում գտնվում են այդ երեք գլխանի դեմի մակլավիչները։ Հիմա պետք է ժողովուրդը մեկ մարդու նման կանգնի ու ոչ մի հատ նախագահի չվստահի։ Հանրապետությունը պահանջում է ժողովուրդը, ում կուզի նա կլինի, այսօր նա պիտանի չի կհերացնի, հայրենիքը պատկանում է ժողովուրդը։ Եղավ, տեսեք, ելույթների տեղ չսարքեն, կոչերի եւ այլն, սա շատ երկար կաղատևի, ես մի բան եմ ուզում ասեմ հարգելի ժողովուրդ, այդ որ ասում եք ժողովուրդը պետք է մի մարդու պես կանգնի եւ այլն եւ այլն, այսօր խոսքը կտրուկ դրված է հատկապես ամուր սարի հարցով։ Սա, ինչպես նշեցինք, անկյունաքարն է այսօրվա իշխանությունների լինել թե չլինելու։ Եվ այս էս մեսեջն եմ ուզում ուղարկել Հայաստան, այն այցի սպասելիքների հետ կապված, որ Նիկոլ Փաշինյանը պետք է այցելի այստեղ Լոս Անջելոս սեպտեմբերի 21-ին, ես ամենայն լրջությամբ ուզում եմ ասել, որ մեր տրամադրվածությունը այդ այցի հանդեպ ուղղակի կապված կլինի այս ճիշտ որոշում կայացնելուց։ Այս կամ այն որոշումից կախված կլինի այստեղի բնակչության տրամադրվածությունը ձեզ դիմավորելու հետ կապված։ Սա ուղղակի որպես մեսեջ այսօրվա իշխանություններին։ Եվ ես ասում եմ հստակ այն հատվածի կողմից, ովքեր սրտացավ են հայրենիքի համար, բնության համար եւ հայության ապագայի համար։ Սա ես հստակ եմ ասում։ Այս մեսեջը թող լինի։ Մնացած հարցերը հետո քնարկենք։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Բարի երեկո։ Բարի երեկո ձեզ։ Արմեն ջան, ես կուզեմ փոխել։ Այո։ Արմեն ջան, հիմա ամուսարը հասկացան մեզ գումարների հետակապված մեկ միլիարդների, միլիոնների հետակապված։ Ոչի բան հետ էլ կապված չի, դա միֆեր են, սա անցնենք առաջ, ձեր հարցը ի՞նչն է։ Իմացը սա է, որ ինչի ժամանակին, որ այդքան մարդասպանությունները, որ կատարվելա չեն բացահայտում, եթե կարելի է ռուբո, ռոբիկ, ես իմ ասելով մարդասպանել բոլոր հաջողությունները։ Այդ հարցը ինձ եք ուղում, այդ հարցը Նիկոլ Փաշինյանին ուղեք, ուղում ենք, պատասխանը չենք ստանում։ Հա, հաջորդել ասեմ Ռուբեն Հայրապետյանը, որ կապիտանի գլուխը կերան
Եթե նույն բանը լիներ, որ ուտեին իրատողը գլուխը վասեր, այդ կապիտան բժշկի գլուխը գերան, ինչ է հասը բարձր չեն։ Տեսեք, չեմ ուզում ասել, որ այդ ինչուները ինձ մի դիմեք, այդ ինչուները գրավոր կամ կայքը կա Լևոն Նիկոլ Փաշինյանի, այդ ինչուները ուղեք իրան։ Այդ ինչուները ինձ ուղում եք, ես դրա պատասխանները չունեմ, ինչու։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Այո։ Այո, իմ հետ եք։ Ես ուզում եի մի քանի դիտողություն անել։ Խնդրեմ։ Նախ ամենաառաջինը, ձեր կառավարության կազմը ընտրելու հենց ծրից հասկացան, որ փայը իրապում հավաքումա իրանից շատ թույլ մարդկանց։ Okay. Որը հիմա ակնառու է։ Ինչպես որ դուք ասացիք, մենք շատ հավատում ենք ու կարծում ենք, որ իրա շուրջ կլինեն իրա նման, իրա մտածելակերպի մարդիկ, բայց կադրերի ընտրության հարցը եկան կեն հեզակացության, որ շատ… Բայց քանի ինչքան ժամանակ արդեն ես բարձրաձայնում եմ կադրերի հարցը, ինչքան ժամանակա։ Երկրորդ հարցը, Հայաստանը շատ փոքր երկիր է, հանքարդյունաբերության կարիք ընդհանրապես, եթե բոլոր հանքերը փակվենել, Հայաստանը իր ջուրը արաբական երկրների վաճառի։ Դա տեսեք, մեր որոշելիքը չի։ Մենք ասում ենք հանքերը փակեք, թե ոնց տնտեսությունը կզարգանա, դա արդեն իշխանությունների կառավարության գործն է։ Երրորդ հարցը ձեր։ Երրորդ հարցը, որ եթե ամուր սարը վարչապետը որոշի, որ պիտի աշխատի, դա իմ կարծիքով կլինի իր կարիերայի վերջի սկիզբը։ Համաձայն եմ։ Այսինքն կվերադառնան այն 7%-ին աջակցության, որը եղել է ելք դաշինքը, երբ որ ստեղծվեց, նրանք չէ, որ 7%-անոց դաշինք էին, կվերադառնան դրան։ Դա թող պարս, քաշ թող իմանա Նիկոլ Փաշինյանը, որ այս քարը, այս հարցը, ինչպես ասի, անկյունակարն է իրենց իշխանության, ճիշտ որոշումը պետք է կայացվի։ Ժողովրդին դեմ գնալ չի կարելի։ Ճիշտ եք, համաձայն եմ։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Ես Արմենից եմ խոսում։ Այո, Ժողովուրդ ջան, ասում եմ, բացի ինձանից ոչ մեկ հեռախոս չի վերցնում, լսում եմ։ Այո, Արմեն ջան, ես մի հարց ուզում եմ քեզ։ Խնդրեմ։ Ասում ես ամուր սարի բան, բլի չաշխատի, ես ընդունում, բլի չաշխատի։ Իրանց կազմակերպություն անդամները կամ ասենք Լիդիան Արմենիայի կառավարության անդամները կամ հավելազատները տարածաշրջան ալգինն է կամ ցանկություն կունեն անալգին։ Ոչ։ Չատ բաբը։ Ոչ, եթե ոչ։ Եթե անդերակով մուստություն է։ Պատասխանեմ ձեզ ուրիշ կողմից գամ, հա, տեսեք Ռուսաստանի բոլոր չինովնիկները բարձրաստիճան սկսած Պեսկովից, Պուտինի տեղակալներից եւ այլն բոլորն ունեն երկխաղաղակացություն։ Իրանց երեխաները ապրում են ամերիկաներում, ֆրանսիաներում, գերմանիաներում։ Նրանք հարցություն են անում հայրենասիրության մասին, նրանք ժողովրդին ասում են ձեր գոտիները պինդ պահեք, փող չկա, բայց պետքա դիմանաք հանուն երկրի եւ այլն, իրանք միլիարդներով թալանում են, բայց իրանց երեխաները ապահոված են տարբեր երկրներում եւ բոլորը ունեն այլ երկրների քաղաքացիություն։ Իսկ ինչու չեն կարող պատկերացնել, որ այս մարդիկ էլ ինչ-որ գումարներ կվերցնեն, արդեն իրենց ապահովել են, հերնել անիծած ջերմուկի էլ Հայաստանին էլ, վաղ իրենց երեխաներին կվերցնեն իրենց գումարներով, արդեն այն ինչ-որ մենք գիտենք Ֆրանսիաներում եւ այլն, օլիգարխները վայելում են, գրանցված են այդ քաղաքացիություններն ու ինչ կա, որ ամուսարն էլ կծախեն, ավելի մեծ գումարով կգնան։ Սա իմ ձեր հարցի պատասխանն է։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Այո։ Լսում եմ։ Արմեն ջան։ Այո։ Իմ ասածը այն է, յուրաքանչյուր որոշում ընդունելուց, յուրաքանչյուր որոշում ընդունելուց կարող է հանգարցում է բնությանը կապված։ Դեմի մի օր ենք, ասենք մեր շարքին մի օր ենք, որ այդ տվել մարդիկ, ովքեր որ հաստատում են, իրանց հարազատությունները տարածաշրջանում ապրում։ Ես ասում եմ դրանով, իրանք Եղավ, կներեք, լրիվ հասկացած ես, ժամանակը մոտեցավ իր ավարտին, ես մի
փոքր հոլովակ ունեմ ձեզ ցուցադրելու եւ ուզում եմ մի հայտարարություն անել այսուհետ ամենօրվա այսպես ասած ռեժիմով մենք ունենք մի հայկական եւս վայր Արցախի Պուրակը, որը գտնվում է Գլենդել եւ նախկին Մերիլենդի այդ հատվածը, հիմա Արցախի Պուրակի կոչվում, ամեն օր 7-ից ժամը 7-ից 7:30 այնտեղ հավաքվում ենք եւ քննարկում ենք այս հարցը միտված ամուսարի հետ, ոչ թե ինչ որ դավադրություն են կազմում կամ հեղափոխություն, ոչ, հավաքվում ենք այնտեղ, կոչ եմ անում բոլոր սրտացավ մարդկանց ամենօրվա ռեժիմով այդ պուրակում հանդիպենք, քննարկենք եւ կանք այն եզրակացության, թե ինչ քայլեր պետք է անենք։ Եվ հիմա ես ձեզ ուզում եմ մի հոլովակ ցուցադրել մեր երեկվա հավաքից հյուպատոսանի արչեւ։ Այսքանով ցանկանում եմ ձեզ բարի գիշեր, շնորհակալություն ուշադրության համար, կներեք, բոլոր 15 գծերը վառվում են, կպատասխանեմ երեւի վաղը այն բոլոր մտահոգ մարդկանց, ովքեր դեռ հարցեր ունեն։ Ստեսություն ձեզ, բարի գիշեր։